Ողջույն, սիրելիներես, այս տեսանյութում երազների վերաբերյալ եմ, առանձնացնեմ բոլոր երազների մասին տեսանյութերը մեկ պապկայի մեջ, որպեսզի հեշտությամբ գտնեք։ Այս տեսանյութում խոսեմ դանակի մասին։ Երազում դանակ տեսնելը վախերի, ներքին անհավասարակշռության և անապահովության խորհրդանիշ է։ Սուտ, վեճ, տարաձայնություններ և իրարանցում, սա է այս երազի իմաստը։ Նման երազից հետո հարկավոր է ավելի քիչ անկեղծ լինել մարդկանց հետ, ինչպես ծանոթների, այնպես էլ անծանոթների հետ։ Դա կօգնի խուսափել ավելորդ վեճերից և կոնֆլիկտներից։ Եթե նման երազ տեսնեք, փորձեք վելուծել ձեր կյանքի վերջին իրադարձությունները։ Եթե կին է երազում տեսնում դանակով տղամարդու, որը սպառնում է իրեն, կամ եթե երազում նվախի զգացում ունի իր կյանքի համար, դա կարող է ներկայացնել որոշ տհաճ իրավիճակներ, որոնցում նա կզգա անապահովության և դեպրեսիայի զգացում։ Եթե մեկ այլ կին դանակով հարձակվում է կնոջ վրա, սա տագնապալի նշան է։ Հաճախ դա արտահայտվում է որպես սեփական ագրեսիա ուղված իր անձին։ Եթե տղամարդ է երազում տեսնում դանակով տղայի, իրականում ամենևին էլ սպառնալիք չի նշանակում։ Ավելի շուտ դա սպառնալիք է նրա հուզական և հոգեկան վիճակի համար։ Եթե դուք եք դանակով սպառնում որևէ կնոջ, դա նշանակում է, որ ցանկանում եք իր հանդեպ սեռական ագրեսիա ցուցաբերել։ Դանակների տեսակներ կան։ Սեղանի դանակը խոստանում է ընտանեկան կոնֆլիկտներ, վեճեր, տարաձայնություններ։ Ամուսինների համար նա կանխատեսում է առաջիկա ամուսնալուծություն և վեճ ունեցվածքի բաժանման շուրջ։ Եթե ինչ-որ բան կտրեք դանակով, ապա կկարողանաք իրականացնել ձեր բոլոր ծրագրերը։ Երազում որսորդական դանակ տեսնելը դրսից վտանգի նշան է։ Ինչ-որ մեկը պատրաստվում է մեջքից դանակը հարել, միգուցե դա դավաճանություն է ձեր մտերիմ մարդկանց կողմից։ Ձեզ անհրաժեշտ է միայն զգոն լինել և չտրվել սադրանքներին։ Ծալովի տուրիստական դանակները նշանակում է բաժանվել ընկերներից և ընտանիքից։ Այն կարող է նաև խորհրդանշել լուրջ հիվանդության առկայությունը կամ զարգացումը, որը նախնական փուլերում բուժում է պահանջում։ Խոշոր մսագործական դանակը վտանգավոր լուրջ հիվանդություն է, իսկ երբեմն մահ։ Երազում հուշանվերային դանակը խորհրդանշում է հարստություն, բայց ոչ այն, որը պատահաբար ընկնում է ձեր գլխին, այլ որը դուք մեծ դժվարությամբ կստանաք։ Թանկարժեք քարերով փորագրված դանակը նախազգուշացնում է վտանգի և ձեզ համար արժեքավոր բան կորցնելու ռիսկի մասին։ Սուր հղկված շեղբերով դանակները զգուշացնում են մոտալուտ անհանգստությունների մասին։ Եթե երազում տեսնում եք, որ դանակ եք սրում, դա կանխազգացում է մոտալուտ վտանգի կամ անախորժության մասին։ Եթե դանակի շեղբը սրելուց հետո դարձել է ավելի սուր, դա խոստանում է հարազատների հետ հարաբերությունների սրում։ Եթե սայրը ընդհակառակը մնա բութ և հարթ, ապա կոնֆլիկտային իրավիճակները կհարթվեն։ Դանակը ձեր ձեռքերում սեղմելը, ամենայն հավանականությամբ դուք անընդհատ հարձակվում եք չարագործների կողմից, և երազում դանակները այս հարձակումներից ինքնապաշտպանության նշան են։ Դուք վիրավորվել եք սնունդը դանակով կտրելիս, այսինքն կտրել եք ձեր մատը, բայց որևէ սնունդ կտրելուց, իրականում դուք շատ մանր վեճեր և կենցաղային սկանդալներ կբերեք ձեր ընտանիք, ձեր մտերիմ մարդկանց մեջ նաև։ Ինչ է նշանակում երազը, որի մեջ շատ դանակներ կային։ Եթե դրանք կուտակված են, սպասեք մեծ անախորժությունների և վեճերի։ Իսկ սայրերը, որոնք ընկած են խաչաձև, նշանակում են գլոբալ բնույթի կատակլիզմներ։ Երազում տեսել եք, թե ինչպես եք լվանում դանակը, սա նշանակում է, որ ոմանք ձեզ հետ հանդիպումներ են փնտրում, կամ շուտով կհայտնվեն անսպասելի, բայց հաճելի հյուրեր։ Կնոջ ձեռքերում գտնվող դանակը կանխազգուշացնում է ձեր կյանքում անծանոթի հայտնվելը, որը շուտով կդառնա ձեր լավ ընկերը։ Եթե երազում տեսել եք, որ կտրել եք ինքներդ ձեզ, դանակով վերք եք հասցրել ձեզ, ապա դա նշանակում է հնարավոր լուրջ հիվանդություն։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, հարկ կլինի անցնեք հետազոտություն։ Եթե վերքը հասցվել է սիրելիի կողմից, ապա տարօրինակ կերպով սա դրական երազ է, որ նրանք մտածում և անհանգստանում են իհարկե ձեր համար։ Նրանք պատրաստ են շատ բան ձեզ համար անել։ Նման երազը չի սպառնում առողջությանը և կյանքին։
Եթե վերք եք ստացել անծանոթից, պատրաստ եղեք մեծ կորուստների։ Նրանք կարող են դիպչել թե նյութականին, թե հոգևոր ոլորտներին։ Եթե երազում դանակով հարձակվում եք մեկ այլ անձի վրա, դա արտացոլում է ձեր ներքին անապահովության զգացումը։ Ամենայն հավանականությամբ նման երազը ձեզ համար նշանակում է մոտալուտ անախորժություններ, որոնց դուք չեք կարողանա դիմակայել։ Դա կարող է լինել առողջական խնդիրներ կամ կարիերայի ինչ-որ դժվարություններ։ Գործընկերների հետ շփվելիս ուշադիր եղեք, քանի որ նրանք կարողացան կնան ձեր տեղն աշխատավայրում կամ ձեր մասին որևէ բաներ հասցնեն տնորենին և դուք ընկնեք անախորժությունների մեջ և սկսեք պահպանել ձեր իրավունքները։ Եթե նվեր եք ստացել դանակ, նման նվերը ձեզ շատ դժվարություններ է խոստանում և գուցե ձեր չարագործները կփորձեն խոչընդոտներ դնել ձեր ճանապարհին, ձեր նպատակներին հասնելու համար։ Եթե դանակի տեսքով նվերը կատարվում է կոնկրետ անձի կողմից, դա նշանակում է, որ նա ձեզ շատ չի սիրում, կամ նույնիսկ ինչ-որ բանի համար ոխ է պահում և երազում է ինչ-որ բանով ձեզ վնասել։ Եթե դանակը ներկայացված է գեղեցիկ նվերի տուփի մեջ, և դուք անմիջապես չեք իմացել, թե ինչ նվեր եք ստացել, նշանակում է, որ ապագայում ձեզ հիասթափություն և ցավ է սպասվում։ Եթե ձեզ նվիրած դանակը երկսայրի դաշույն է, կամ որսորդական դանակ, պատրաստվեք սիրելիից երկար ու ցավոտ բաժանման, գուցե նույնիսկ ընդմիշտ բաժանվեք։ Եթե երազում տեսնում եք, որ ինքնասպան եք լինում, դա շատ բարենպաստ է։ Մոտ ապագայում ակնկալում եք հաջողություններ և կարևոր գործերի բարենպաստ ավարտ։ Նման երազը երկար տարիներ լավ առողջություն է կանխատեսում։ Եթե երազում տեսել եք, որ դանակով հարվածել եք հենց սրտին, ապա դա կարող է նշանակել ամենամոտ մարդու դավաճանությունը։ Կամ մարմինն ինքն է փորձում զգուշացնել ձեր սրտի լուրջ խնդիրների մասին։ Նման երազից հետո օգտակար կլինի սրտաբանից խորհրդատվություն ստանալ և գնալ այցելելու բժշկի իհարկե։ Եթե երազում դանակը հարեցին ձեր կոկորդին, ապա շուտով կբախվեք դժվարին հանգամանքների առաջ։ Ստիպված կլինեք դժվարընտրություն կատարել կյանքի շատ կարևոր բաների միջև։ Որովայնում դանակահարված վերքը դուք վտանգում եք կորցնել այն ամենը, ինչ ամենաարժեքավորն է ձեր կյանքում։ Զգուշ եղեք, նման կորուստների հետևանքները ձեզ հետ կմնան ողջ կյանքում։ Եթե երազում դանակը ծառայում է ձեզ ինքնապաշտպանության համար, ապա իրականում դուք տառապում եք չարագործնելի հարձակումներից, նախանձից և բամբասանքից, և ենթագիտակցորեն կարիք ունեք որևէ մեկի պաշտպանությանը։ Ամբողջ ուժով փորձում եք ձերբազատվել ձեզ մանիպուլյացիայի ենթարկող մարդու ընկերակցությունից և ցանկանում եք ինքնուրույն կայացնել կարևոր որոշումներ։ Եթե կինը երազում տեսնում է արյան մեջ դանակը ձեռքին, բայց այս արյունը ձերը չէ, նա կդառնա ինչ-որ տարօրինակ դրամայի մասնակից։ Եթե կինը տեսնում է երազում, որ դանակ է սրում, ապա անհրաժեշտություն կա ավելի սերտորեն նայել ընտանեկան հարաբերություններին։ Գուցե դուք չափազանց քիչ ուշադրություն եք դարձնում ձեր զուգընկերոջը և նա վիրավորված է ձեզանից դրա համար։ Երազում դանակ տեսնելը դա նշանակում է, որ ավելի լավ է հնարավորինս կրճատել անծանոթների հետ շփումը և սահմանափակել ձեր շփումները ընտանիքով և սիրելիներով։ Միայն նրանք կարող են օգնել ձեզ վերականգնել ներքին հավասարակշռությունը։ Երազում տեսել եք դանակով մոլագարի մասին, որը հարձակվում է ձեզ վրա, սպասեք փոփոխություններ ձեր անձնական կյանքում։ Երազում ինչ-որ մեկին վիրավորել և արյան մեջ դանակ տեսնելը, դուք կվճարեք ձեր նախնիների սխալների համար, անցնելով կարմայի միջով, նրանց անձնական շահի և չարության համար։ Սեղանին ընկած դանակը նշանակում է, որ դուք վախենում եք նոր ծանոթություններից, շատ դժվար է հանդիպել նոր մարդկանց։ Դա գալիս է նրանից, որ ժամանակին դուք շատ եք սխալվել մարդու մեջ։ Փորձեք բաց թողնել այս վախերը և բացվել մարդկանց միջև։ Եվ մարդկանց առաջ իհարկե։ Երազում ինչ-որ բան կտրելու փորձ անելը, իսկ դանակը բութ է, չի կտրում։ Քո մեջ ուժեղ են բարդությունները, որոնք գալիս են դեռահասությունից, ժամանակն է հեռանալ նրանցից։ Եթե երազում կորցրել եք դանակը և չեք գտնում այն, այժմ դուք գտնվում եք ծանր հոգնածության և բարոյական անկման վիճակում։ Տղամարդու դեպքում դա հաճախ նշանակում է, որ նա իր զուգընկերոջը ընկալում է բացառապես որպես սեռական օբյեկտ։ Խանութում դեկորատիվ դանակ գնելը ազդանշան է տալիս, որ դուք միշտ չափազանց ցանկանում եք վերահսկել ձեր զուգընկերոջը, որպեսզի նա միշտ անի այն, ինչ ձեզ հարկավոր է, եթե չափն անցնեք վերահսկելու ոչ ոք չեք ունենա։
Գեղեցիկ, անսովոր դանակ եք պահել ձեր ձեռքերում, դա նշանակում է նախանձում եք ուրիշի հարստությանը և ցանկանում եք այն, ինչ ունի նա։ Արյունոտ դանակը պահելը ձեռքում արյունակիցների հետ վիճաբանություն է գույքային հարցերի շուրջ։ Դանակներով ինչ-որ մեկի հետ կրվելը գումարի համար վեճ է նշանակում։ Ներազում մեկին դանակով սպառնալը չնչին խախտում է վարչական պատասխանատվություն և իհարկե տուգանք։ Իհարկե դանակ տեսնելը բնականաբար հաճելի չէ, բայց դա միշտ մի տեսակ ազդանշան է հնարավոր անախորժությունների մասին, ինչը թույլ է տալիս զգալիորեն նվազագույնի հասցնել դրանք։ Նման երազի բացասական հետևանքներից խուսափելու համար ավելի լավ է որոշ ժամանակով նվազեցնել սոցիալական ակտիվությունը։ Այսքանը, սիրելիներ, հուսով եմ չեք տեսնի դանակ ձեր երազում։